Պատգամավոր Արթուր Թովմասյանը իր երկարամյա խորհրդարանական գործնեության տարիները միշտ զուգորդել է դասավանդման հետ։ Սկզբում Արցախի Պետհամալսարանում, իսկ հիմա նորաստեղծ Շուշայի տեխնոլոգիականում։ Ճարտարագիտության ֆակուլտետի ուսանողների հետ հանդիպմանը նա նշեց, որ դեռևս 1992 թվականից աշխատելով Արցախի Պետհամալսարանում, ճարտարագիտական մասնագիտություններով կրթական ծրագրերի ուսուցման ջատագովներից մեկն էր և այժմ ուրախ է, որ նման ուղղվածությամբ առանձին բուհ կա Արցախում։ Իհարկե, եթե մենք տարեկան ԱՄՆ-ի մասնագիտությունների գործով թողարկենք 5 որակյալ մասնագետ, դա Արցախի համար նորմալ է։ Մենք դրանով կբավարարենք, ասենք, մեր բոլոր ոլորտները։ Իսկ 21-րդ դարը տեխնոլոգիաների դար է։ Ազգային ժողովի պատգամավորի և դասախոս գործընկերոջ հետ համաձայնել Շուշայի տեխնոլոգիական համալսարանի ճարտարագիտական ֆակուլտետի դեկան Ռուդոլֆ Իսրայելյանը, նրա կարծիքով երկրի հզորության վկայականները նրա տարածքն ու բնակչության թիվը չեն, այլ տնտեսական զարգացման մակարդակը, և Արցախում դրա բարձրացման հարցում կարևոր դերակատարում ունի Շուշայի տեխնոլոգիականը։ Այդ առումով որոշումը մեր կառավարության, որ պետք է ստեղծվեր տեխնոլոգիական համալսարան, ունի մեծ իմաստ և ռազմավարական նշանակություն։ Ուսանողները ներկայացրին Երևանյան տարբեր բուհերում իրենց անցկացրած փորձ ուսուցման մանրամասները։ Պատմեցին, թե ինչ են հասցրել սովորել, ինչ են արել, ինչպիսի ակնկալիքներ ունեն ուսուցման հետագա գործընթացից։ Քանի որ մեր բաժինը առայժմ միակն է, կարելի ասած, մեր կուրսը մեկ ենք, շատ ուշադրություն են դարձում նաև մեզ և ամեն ձև փորձում են աջակցել, որպեսզի մենք ավելի լավ ուսում ստանանք և հետագայում որպես ավելի լավ մասնագետներ լինենք։ Մեր նպատակն էլ հենց դա է, ուրեմն սովորել, արդարացնել մարդկանց միսը, քանի որ բացի մեր ծնողների հանդեպ պարտականությունից արդեն ուրիշ պատասխանատվություն էլ է, քանի որ ուշադրությունը շատ է, մենք էլ կամա ակամա արդեն ստիպված փորձում ենք ավելի շատ անել, որպեսզի մարդկանց ուրեմն սխալ չանենք։ Արթուր Թովմասյանը իր մասնագիտության մեխանիկայի մասով ուսանողներին աջակցություն խոստացավ, հույս հայտնելով, որ նրանք անպատճառ կհասնեն իրենց նպատակներին և ստացած գիտելիքների սպաս կդնեն հայրենիքի հզորացմանը։ Լուսինե Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Առաջին հայացքից սա հարյուրավոր այլանասնաֆերմաներից չի տարբերվում, անգամ դեռ թերի գործեր կան, խոստովանում է սեփականատերը, այն ինչն անհնար է չնկատել առաջին քայլից խոզերին հատուկ հոտի իսպար բացակայությունն է, և սա այն դեպքում, երբ խոզերն արդեն մոտ 2 ամիս այստեղ են և ֆերման դեռ ոչ մի անգամ չի մաքրվել։ Այն հոտը, որ միշտ ասում ենք խոզապահությունը ընտրել, ոչ մի հոտ չկա, կարող է դիտները փորձել ու տեսնել։ Մոտ 2 ամիսա այս վիճակում են իրանք ապրում։ Գաղտնիքը բառից բուն իմաստով ոտքերի տակ է, Նելսոն Ավանեսյանը խոզաբուծության մեջ կիրառվող նոր մեթոդների մասին լսել է, հետաքրքրվել, մոտ 1 տարի ուսումնասիրել և որոշել է ռիսկի դիմել, Արցախում առաջինը փորձելով նոր մեթոդը։ 80 սանտիմետր շերտով փայտի քեփա, ինչպես ասում ենք, ապիլկա, դրա հետ համապատասխան չափականակով ըստ այդ տեխնոլոգիայի պահանջների ես խառնել եմ բիոբակտերիան կենսաբանական մանրէներ։ Դրա էֆեկտը կայանում է նրանում, որ այդ բակտերիան, ինչպես ասում են, սլվում է այս խոզերի արտաթորանքից և արդյունքում վերահացում պարարտանյութի։ Բակտերիաները ներմուծել է, փայտի թեփը տեղականն է, 1 քառակուսի մետրի նախապատրաստման համար 4-5000 դրամ է ծախսել։ Նոր մեթոդը կիրառելիս պետք է որոշակի պայմաններ պահպանել արդյունավետության համար։ Առաջինը որոշակի տարածքում պահվող կենդանիների առավելագույն քանակը չգերազանցելն է, այս դեպքում չափորոշիչը ոչ թե գլխաքանակն է, այլ ընդհանուր կշիռը։ Ասենք, եթե 10 քառակուսի մետր է այս մանդակը, ուրեմն կենդանի քաշով պետք է 300 կիլոգրամ խոզեր լինեն այստեղ, կապ չունի, թե քանի հատ, ասենքն ընդհանուր քաշը պետք է լինի այդ սահմաններում։ Կենդանիներին 4 կեր է տալիս, կերակրումը գրեթե, իսկ ջրելն ամբողջովին ավտոմատացված է, կենդանիները իրենք են բացում ջրի փականը, այնպես որ հնարավոր է օրերով ֆերմայի դուռը անգամ չբացել, նվազագույնի հասցնելով տարբեր վարակների ներթափանցման վտանգը։ Այս նորարարությունը կարող է հետաքրքրել ոչ միայն խոզաբույծներին։ Այս տեխնոլոգիան կիրառելի է ոչ միայն խոզերի, թռչունների, ճագարների, ոչխարների, մանը և ջրավոր անասունների համար։ Այս ծածկույթը 3 տարի նպատակին կծառայի, իսկ հետո կարող է որպես որակյալ պարարտանյութ օգտագործվել։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Երեխաները լավ մասնակցեցին, ունեցան 2 չեմպիոն և 5 փող չեմպիոն և 3-4 երրորդ մրցանակային տեղեր։ Մրցաշարը գլխավոր է մեզ համար այնքանով, որ
մենք այս զարգացող տենդենց ունեցող աշխարհում, սպորտի աշխարհում, քանի որ մեր սպորտը օլիմպիական ոճ է, երեխաները տեսան իրանց հակառակորդներին։ Մրցաշարը տեղի ունեցել Սոչիում։ Մասնակիցները հանդես են եկել 8-ից 9 տարեկանների, պատանիների եւ երիտասարդների միջև տարբեր տարիքային խմբերում։ Մեր մարզիկները մրցաշարից հետո զգում են պատրաստվածության կարևորությունն ու ավելի լուրջ են նախապատրաստվում հետագա մրցաշարերին։ Չնայած փոքրիկ են, բայց գրած պարտություններից փորձում են դասեր քաղել։ Սա իմ առաջին անգամը չէ, որ մասնակցում եմ միջազգային մրցումների Ռուսաստանում, եղել եմ Էսենտուկիում, Նալչիկում, Պիտիգորսկում, իսկ այս անգամ Սոչիում ես գրավեցի 3-րդ տեղը։ Գրավեցի 3-րդ տեղը, որովհետև հակառակորդները ավելի ուժեղ էին։ Առաջի հակառակորդը Ռաստովնադանուից էր, հաղթեցի, իսկ երկրորդը Սոչիից։ Երկրորդ հակառակորդը ավելի ուժեղ էր ինձ թվում։ Հաջորդ անգամ կաշխատեմ իմ սխալների վրա ու կգրավեմ առաջ տեղը։ Այս անգամ, որ գնացել էի Սոչի, արդեն ավելի ուժեղ էի եւ կարողացա բռնել երկրորդ տեղը։ Ընտրեցի տեկվանդոն, որովհետեւ 80%-ը ոչերով է, 20%-ը ձեռքերով, իսկ ին ոչերը ավելի շատ ուժեղ էին, քան ձեռքերը։ Ղրղզստանից Իսլամ Տալկանչի եւ արդեն 6 տարի Արցախում է բնակվում ու մարզվում։ Մի քանի անգամ միջազգային մրցաշարերի է մեկնել, այս անգամ էլ վերադարձել է ոսկե մեդալով։ В Россию я уже ехал четвёртый раз на международные соревнования и Բազմաթիվ անգամներ մասնակցել եմ միջազգային մրցաշարերի։ Այս անգամ առաջին տեղն եմ գրավել։ Մեծ դժվարությամբ թեկուզ, բայց մարզ չօգնությամբ վերջին մենամարտում վնասվածք ունեի եւ մարզիչս հիշեցրեց օլիմպիադայի ժամանակ հաղթանակ տարած մարզիկի մասին, ով նույնպես վնասվածքով հաղթանակեց, եւ ես նույնպես ոգևորվելով ուժերս մեկ տեղեցի եւ կարողացա հաղթել։ Թայեքվոնդոյի այս ոճը օլիմպիական է։ Միջազգային մրցաշարերը հղկում են մարզիկներին լուրջ մրցաշարերից առաջ։ Մարզիչ Մկրչյանը գոհ է իր մարզիկների ցուցաբերած արդյունքներից։ Տարեստարի էլ ցուցանիշների աճ է նկատում։ Թայքվանդոն, քանի որ Իրանից ներկայացնում է օլիմպիական մարզաձև, իսկ գիտենք, որ օլիմպիական մարզաձևերում հաղթանակը պատահաբար չի տրվում, որովհետև ամեն աշխարհի թեկուզ մրցումների ժամանակ 170 երկիր է մասնակցում։ Եվ ամենակիչը 5-ից 7 մենամարտ պետք կանեն, որպեսզի առաջի տեղ լինել։ Այս 2 տարի է երեխաները արդեն սկսել են ավելի շատ այդ միջազգային մրցաշարերին մասնակցել։ Դրանց համար իրան շնորհակալություն եմ հայտնում, որ մեր երեխաներին օգնում են, եւ հույսով եմ, որ այս տենդենսը շարունակելով, փորձ ձեռք բերելով այս երեխաներից մի օր օլիմպիական չեմպիոն կունենան։ Մռակած ակումբի թայեքվանդոյի մարզիչն է անկեղծանում մարզաձևը առաջին հերթին առողջ ապրելակերպը։ Մարզիկներին դաստիարակում է ամուր ոգով։ Արցախի համար կարևոր նախապայմանն առողջ սերունդն է, ինչն էլ մարզիչները կարևորում են։ Մեր երեխաներին սովորացնում ենք ունենալ մարտական ոգի։ Առաջին հերթին մեր երեխաները այս մարզաձևով դաստիարակում են ուժեղ եւ ֆիզիկապես եւ ոգով։ Այնուհետեւ այս երեխաները մեծանալով դառնալու են մեր երկրի պաշտպանները, դառնալու են զինվորներ։ Ընդգրկից մենք իրենց պատրաստում ենք եւ ֆիզիկապես եւ հոգեպես։ Սոչիից մեդալներով վերադարձած մարզիկները խոստանում են ավելի լավ նախապատրաստվել մրցաշարերին։ Մարզիչների պահանջներն էլ հստակ են։ Հարություն Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, օր